Կինոփաթիլի գունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք Սահմանրական իրավունք միություն կուսակցության նախագահ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժման համահիմնադիր Հայկ Բաբուխանյանի հետ։ Շնորհակալություն պարոն Բաբուխանյան մեր զրույցը շարունակելու համար։ Պարոն Բաբուխանյան, թերևս ամենագլխավոր իրադարձությունը, որ տեղ ունեցավ վերջին շրջանում Հայաստանում, Ղրիմի օրերն էին, հա, որոնք բավական պատկառելի պատվիրակություն ժամանեց Հայաստան ձեր հրավերով և մեծ միջոցառումներ իականապես եղանք։ Կուզեի նախ անդրադառնայինք այս իրադարձություններին, ընդ որում ես գոնե չեմ հիշում որևէ այլ իրադարձություն, երբ հասարակական կառույցի միջոցով, հա, նման պատկառելի պաշտոնական պատվիրակություն ժամանի Հայաստան։ Այո, շատ հագեցած եւ կարևոր ծրագիր էր, եւ ճիշտ ասեցիք, որ այո, հասարակական կառույցն է նախաձեռնողը եղել, դա Ղրիմի բարեկամներ ակումբն է, որի ղեկավարը ես եմ եւ որը գործում է արդեն 4-րդ տարին Հայաստանում, եւ մենք մինչ այդ եւս արել ենք նման միջոցառում 19 թվականին Ղրիմի օրեր Հայաստանում, հետո ուրեմն արել ենք Հայաստանի մշակույթի օրերը Ղրիմում, նույնպես շատ լայնածավալ ծրագիր էր, եւ մեր հայրենակիցները Ղրիմում ասում էին, որ նման ծրագիր նրանք պարզապես չեն հիշում, որ վերջի շրջանում գոնե հաստատ նման մեծ ծրագիր, որտեղ ներկայացված էր հայոց մշակույթը, չի եղել։ Հիմա ընդ որում այդ միջոցառումների, ուրեմն փոխկապակցված միջոցառումների հաջորդականությունը շարունակվում է։ Հենց այս օրերին Ղրիմի Ֆեոդոսիա քաղաքում անց է կացվում Ղրիմ-Հայաստան հանդիպում, իմ սրտում այդպես է կոչվում, ցուցահանդեսը, գեղանկարչուհի, մոսկովյան գեղանկարչուհի Նատալիա Օչինիկովայի կողմից, եւ նույնպես Ֆեոդոսիայում վերջին, այսպես ասած, մեծ հայկական միջոցառումը եղել է մեր ակումբի կողմից կազմակերպած 19 թվականին, այդ իմ նշած Հայաստանի մշակույթի օրերը։ Իսկ հիմա եւս մի միջոցառում, որտեղ պատկերված են Հայաստանի եկեղեցիները, Հայաստանի բնաշխարը, մեր Սուրբ Արարատ լեռը, եւ մարդկանց հնարավորություն է տրվում այդտեղ այցելել ցուցասրահ եւ տեսնել, հայաշփվել Հայաստանի ոգու հետ եւ ուրեմն պատկերացում ստանալ Հայաստանի մասին։ Ինչ է դա ցույց տալիս։ Նախ ցույց է տալիս, որ Ռուսաստանը նման մեծ պատվիրակություն ուղարկելով Հայաստան, իսկ տեսեք, երկու փող վարչապետ, հա, որոնցից մեկը Ղրիմի Հանրապետության ներկայացուցիչն է ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի մոտ, հա, եւ ուրեմն իրենց ազգային ժողովի նախագահ, հանձնաժողովի նախագահ, պատգամավոր, քաղաքապետ, Ֆեոդոսիայի քաղաքապետ, փոխնախարար, տուրիզմի փոխնախարար, մի խոսքով ընդհանուր առմամբ շուրջ 20 հոգի պատվիրակություններ, շուրջ 20 հոգի, այդ թվում նաև հատուկ մեզ ողջունելու համար, Հայաստանի հանդիսատեսին ողջունելու համար եկավ Ղրիմի ֆիլարմոնիայի կոլեկտիվ, եւ դա նշանակում է, որ Ռուսաստանը շատ լուրջ է վերաբերվում Հայաստանի հետ մշակութային կապերը զարգացնելու, եւ այդտեղ բացի մշակութայինից կար նաեւ տուրիզմի հնարավորությունները, նկար Ղրիմի հետ առևտրային, ուրեմն ինչ որ կապեր հաստատելու հնարավորություններ, ցուցահանդեսներ, համապատասխան Ղրիմի արտադրողների ցուցահանդեսը, Ղրիմի տուրիստական ֆիրմաների ցուցահանդեսը, կար գիտական մաս, գիտական մաս, որը կոչվում էր ազգերի ինքնորոշման իրավունքի դրսևորումը ներկայիս փուլում, եւ շատ կարեւոր գիտական դրույթներ այդտեղ հնչեցին, նաեւ մեր հյուրերի կողմից։ Մենք դա արեցինք, ուրեմն Մոսկվայի համալսարանի ֆիլիալում Երևանում, եւ կարեւոր գիտական նշանակություն ուներ կոնֆերանսը ազգերի ինքնորոշման իրավունքը ներդնելու եւ զարգացնելու ուղղությամբ ներկա միջազգային պայմաններում։ Այսինքն Ռուսաստան շատ լուրջ է վերաբերվում Հայաստանի հետ գիտական, մշակութային, տնտեսական կապերը զարգացնելու։ Բացի այդ, նաեւ փաստվեց, որ
Այո, մեր հասարակական ակումբի հրավերով եկավ այդպիսի մեծ պետական պատվիրակություն եւ ընթացքում եղան հանդիպումներ նաեւ մեր շարժման ակտիվի հետ, շարժում, որը կոչվում է Ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ համանոր միության, եւ դա նշանակում է, որ այդ շարժման գաղափարախոսությունից, շարժման գաղափարախոսությունը հետեւյալն է. Ձևավորել այնպիսի Ուժեղ Հայաստան երկիր, որը որ կլուծի իր բազմաթիվ խնդիրները, որոնք այսօր մեր առջև կանգնած են, ի վերջո մեր առջև կանգնած է պետականություն պահպանելու խնդիրը, եւ այդ առումով շատ կարեւոր է, որ մենք որպես ծրագրային դրույթ տեսնում ենք Ռուսաստանի հետ միութենական պետության ձևավորման հնարավորությունը, եւ Ղրիմի բարեկամներ ակումբի հրավերով եւ մեր շարժման հետ այդպիսի սերտ համագործակցության փաստը ասում է այն մասին, որ մեր շարժման գաղափարախոսությունը Ռուսաստանում ընկալելի է, ընկալելի է։ Պարոն Բաբուխյան, բավականին լուրջ մասնակցություն կար նաև Արցախից, հա, այս միջոցառումներին։ Դուք տեսնում եք հեռանկար նաև այս Ղրիմ Արցախ հարաբերությունների։ Դուք գիտեք, որ ինչ Ղրիմի օրերը անցկացնելը ես մեկնեցի Արցախ, հանդիպումներ ունեցա Արցախի եւ նախագահի եւ պատգամավորական խմբակցությունների հետ, եւ հրավիրեցի եւ ազգային ժողովի նախագահի հետ, եւ հրավիրեցի, խնդրեցի ազգային ժողովի նախագահին, որպեսզի հարմարեցնեն, այսպես ասած, հնարավորություն ստեղծեն, որպեսզի բոլոր խմբակցություններից մեկական պատգամավոր ներկա լինի այս Ղրիմի օրերին։ Մենք պետք է կարողանանք Արցախը հանել միջազգային ասպարես։ Մենք ունենք նման խնդիր։ Բացի դրանից, մենք պետք է ուսումնասիրենք, թե ինչպես են ղրիմցիների խնդիրը, ղրիմի խնդիրը ներկայացում Արցախում, եւ համապատասխան ուրեմն կառույցներ սովորենք նաեւ ինչպես է դարվում, ստեղծենք այդ կառույցները եւ այլն։ Երրորդը, մենք պետք է ձևավորենք Ղրիմ-Արցախ այսպես բարեկամական կապը, եւ Արցախում արդեն մենք քննարկեցինք, որ կստեղծվի Ղրիմի բարեկամներ ակումբը, եւ կաշխատի ուրեմն մեր ակումբի շրջանակներում, Հայաստանի ակումբի շրջանակներում, եւ կփորձենք ուրեմն նաեւ ձևավորել Արցախի խորհրդարանում Ղրիմի հետ բարեկամության խումբ։ Եղան մի շարք հանդիպումներ, որոնց մասին շատ չեմ ուզում ծավալվել, բայց պետք է փաստեմ, որ այդ հանդիպումները կարևոր էին Արցախի խնդիրը ներկայացնելու, հասանելի դարձնելու, Արցախի հարցը, հարցի լուծումը տեսնելու առումով։ Իսկ ինչ կասեք իշխանության, այսպես ասած, պահվածքի մասին, հա, ստացվում էր այնպես, որ իրենք ոչ տեսել են, ոչ լսել են այս միջոցառումների մասին, հա, համար լռություններ եւ անտարբերություն։ Գիտեք, երբ որ ասում են Նիկոլը հիմա արդեն դարել է ռուսամետբան, ճիշտ է, Նիկոլը այսպես ասած փոխաբերական իմաստով քաղաքական ծեծ ուտելուց հետո եւ պատերազմում այսպիսի խայտարակ ուրեմն պարտություն գրանցելուց հետո մի քիչ խելոքացել է այս առումով, ու Ռուսաստանի դեմ այլևս գործողություններ չի կատարում, բայց թվում է, որ այդպես է, չէ՞, որ Ղրիմի նման բարձրաստիճան պաշտոնական պատվիրակությունը, պատվիրակությանը արհամարելը իշխանությունների կողմից ոչ մի միջոցառման ուրեմն որևէ ներկայացուցիչ չուղարկելը, որևէ հանդիպում չնախապատրաստելը, դա ցույց է տալիս, որ Նիկոլը շարունակում է տանել արևմտյան այն գիծը, որ ուրեմն Ղրիմի դեմ պետք է կիրառել պատժամիջոցներ, պետք չէ Ղրիմի հետ ունենալ տնտեսական կապեր, պետությունը Ղրիմը չի տեսնում, չի նկատում, եւ պետության համար Ղրիմը գոյություն չունի։ Սա շատ ամոթալի կեցվածք է։ Տեսեք, եւ համահունջ Թուրքիայի տեսակետը։ Հա, Թուրքիայի տեսակետը, արևմուտքի տեսակետը, հա, բայց տեսեք ինչ է կատարվում, չէ՞, որ նույնիսկ Երևան, Սիմֆերոպոլ ավիաչվերթը արգելվում է, բայց մենք ունենք 30 հազարանոց սփյուրք Ղրիմում, 30 հազարանոց։ Այդ սփյուրքը
չի կարող կապվել ավիա կապով Հայաստանի հետ։ Որպեսզի հասնես Ղրիմ, պետք է գնաս, չգիտեմ, Մոսկվա, Ռաստով կամ որևէ այլ քաղաք ռուսական, նոր այնտեղից ուրեմն հաջորդ չվեր։ Դա եւ թանկ է, եւ ծախսատար է, եւ ժամանակատար է, եւ անհարմար է, հա։ Եվ բայց ինչ է, որ ասել են, որ չի կարելի, ինչ որ Նիկոլին իր այդպես ղեկավարությունը արևմտյան սորոսական ասել է, չի կարելի, նա էլ ասում է, դե որ չի կարելի, ուրեմն չեմ անի։ Եվ այդ հարցը չի լուծվում, չի լուծվում։ 30 հազարանոց հայկական համայնքը այնտեղ կտրվել է Մայր Հայաստանից։ Դժվարությունը նաև այստեղից ընդեղ գնալը, որովհետև այստեղից մենք նույնպես աշխատանք ունենք, ես ասեմ, մենք մշակույթ ենք ներտանում, մենք տանում ենք Հայաստանի գիտությունը, մենք կապ ենք հաստատում մեր ուրեմն կրոնական ընդեղ շատ կարևոր կոթողներ ունենք, եւ այդ ամենը այսօր խոչընդոտվում է, ինչը ուրեմն այս իշխանությունները հլուն նազանդ ենթարկվում են իրենց սորոսական ղեկավարությանը եւ հնարավորություն չեն տալիս մեզ համագործակցությունը զարգացնելու։ Դա իհարկե նկատվեց Ռուսաստանի ղեկավարության կողմից, դա իհարկե Ռուսաստանի կողմից հարցականի արժանացավ, որ հիմա եթե Հայաստանը պետք է որ առաջնեկը լիներ, առաջամարտիկը լիներ ազգերի ինքնորոշման իրավունքը աշխարհում պաշտպանելու համար, հիմա Ղրիմը իր ազգերի ինքնորոշման իրավունքով վերամիավորվել, անկախացել է սկզբից, հետո վերամիավորվել է Ռուսաստանի հետ։ Հիմա հարց է ցակում, թե ինչու դա Հայաստանի կողմից հանդիպում է այնպիսի, ուրեմն, հակազդեցության եւ այդպիսի արհամարանքի։ Պարոն Բաբախյան, հիմա շատ կարևոր ներքաղաքական փուլ է սկսվում Հայաստանում, հա, արտահերտ ընտրությունները ըստ էության օրերի հարց են, երբ կնշանակվեն եւ ինչ կլինի, ու ներքաղաքական ակտիվ վերադասավորումներ են ընթանում։ Հետագա այս պահին սահմանական իրավունք միություն կուսակցությունը, ինչպես նաեւ ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժումը, ինչ դիրքորոշում եւ ինչ, այսպես ասած, դիրքավորում ունեն։ Ну, ինչ վերաբերում է շարժմանը, ապա մենք բազմիցս հայտարարել ենք, որ շարժումը վեր կուսակցական է եւ ապակահակական, եւ շարժման մեջ կան բազմաթիվ մարդիկ, ովքեր այս կամ այն քաղաքական հոսանքին են հարում, հա, 12 կուսակցության անդամներ կան, 12 կուսակցության անդամներ կան, կան մարդիկ, ովքեր հարում են այս կամ այն քաղաքական գործչին կամ քաղաքական թիմին, բայց այդ մարդկանց համար կա մի հատ շատ կարևոր դրույթ, դա շարժման հիմնական նպատակն է՝ ձևավորել Ռուսաստանի հետ նոր միություն, ընդհուպ միջև միութենական պետության ստեղծելը, եւ բոլորս միավորել ենք այդ խնդրի մեջ։ Այդ իսկ պատճառով շարժումը, դու գիտեք, նաեւ իրաբանորեն չի կարող մասնակցել ընտրությունների, այլ բան է շարժման մեջ եղած կուսակցությունները, մասնավորապես ՍԻՄ կուսակցությունը։ ՍԻՄ կուսակցությունը այսօր բանակցություններ է վարում շարժման մեջ եղած մի շարք այլ կուսակցությունների հետ, դաշինք ձևավորելու առումով։ Եվ այդ բանակցությունները ավելի առարկայական կլինեն, երբ որ կնշանակվեն վերջապես այդ ընտրությունները, որտեղ չի բացառվում, որ դրանք չնշանակվեն, կան նաև այդպիսի սցենարներ, վերլուծաբանները ներկայացնում են մի քանի այդպիսի սցենարի հնարավորություն։ Հետևապես, երբ որ եկող շաբաթը արդեն կնշանակվի, եթե նշանակվեն ընտրությունները, ապա մենք դաշինքի վերաբերյալ վարում ենք բանակցություններ, դաշինքը կոչվելու է այնպես, ինչպես կոչվում է շարժումը ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ անուն նոր միության, եւ այդ դաշինքը հանդես է գալու հենց շարժման ծրագրային դրույթներով, այսինքն մենք առաջ ենք տանելու այն հիմնական թեզը, որ մենք մեր ազգային ինքնությունը, ինքնիշխանությունը եւ ազգային խնդիրները պետք է պահպանենք եւ լուծենք Ռուսաստանի հետ մեկ միասնական դաշինքում, դա կլինի ուրեմն միացյալ մի համակարգ, հա, որտեղ կլինեն
երկու կամ գուցե եւ ավել պետություններ, դա միասնական այդ ուրեմն խնդիրները լուծելու ճանապարհը կբերի մեր ազգային խնդիրների լուծմանը։ Այսօր մենք ունենք անվտանգության խնդիր, մենք ունենք տնտեսությունը զարգացնելու խնդիր, մենք ունենք ազգային ինքնությունը պահպանելու խնդիր, մենք ունենք բնակչությունը պահպանելու եւ աճ տալու խնդիր, հա, դեմոգրաֆիական խնդիրներ, եւ մենք ունենք առողջապահությունը բարձրացնելու խնդիր, մենք ունենք կրթության մակարդակը բարձրացնելու խնդիր, որովհետեւ այդ խնդիրները կային մշտապես, բայց այս վերջի 3 տարում եւ մասնավորապես այս խայտարակ պարտությունից հետո շատ ցցում դարձան եւ հրատապ լուծումներ պահանջող դարձան, հա, ի վերջո այսօր փաստ է, որ Հայաստանը, Հայաստանի անվտանգությունը ապահովում է Ռուսաստանը։ Պարոն Բաբախյան, կարծես թե հիմա բոլոր ուժերն էլ սա ընդունում են, հա, այս փաստը, եւ ըստ էության բոլորն էլ խոսում են Ռուսաստանի հետ ավելի մտերմանալու, ավելի ինտեգրվելու հայ-ռուսական հարաբերությունների ամրապնդման մասին, եւ փաստացի միայն սասնածռերն են, որոնք ճիշտ հակառակ դիրքերից են հանդես գալիս։ Դե, այլ պատմություն է, այո։ Հիմա ինչպես տարբերակել, հա, ով է անկեղծ, ով է իսկապես այդ գաղափարներին, թե հիմա ուղղակի նորաձև է դարձել, այսպես ասած, հայ-ռուսական հարաբերությունների կողմնակից լինելը։ Նախ ասեմ, որ միութենական պետության մասին խոսում է միայն շարժումը եւ շարժման մեջ եղած ուժերը։ Միութենական պետության մասին ոչ մի այլ ուժ, իսկ դա շատ կոնկրետ բան է, միութենական պետություն։ Կա, ասենք, մի շարք մոդելներ, հա, Եվրամիության մոդելը, դա միութենական պետություն է, կա սովետական միության մոդելը, կա Ռուսաստան-Բելարուս միութենական պետության մոդելը, կա Ամերիկայի Միացյալ Նահանգները, որտեղ նահանգները գտնվում են միութենական պետության մեջ, մեկը բոլորի իրարետ, հա։ Միութենական պետության ձևավորումը շատ հստակ ծրագիր է, եւ այդ ծրագիրը առաջարկում են միայն մեր շարժումը։ Բոլոր մնացածը խոսում են, այսպես, բարի ցանկությունների մասին, որոնց էությունը դեռևս պարզ չի։ Ասում են, պետք է Ռուսաստան հետ լավ լինենք, գործընկեր լինենք, դաշնակից լինենք, դե մենք հիմա էլ ենք գործընկեր եւ դաշնակից, հա, բայց այդ գործընկեր եւ դաշնակից լինելը մեզ չփրկեց պատերազմից։ Չփրկեց պատերազմից, մեկ, երկրորդը կան սցենարներ, եւ դրանցից մեկը 4.5 տարի հետո, օրինակ, խաղապահների դուրս գալը տարածաշրջանից, հա, որոնց պարագայում ես չգիտեմ ինչ կլինի։ Ի վերջո կան նաեւ սցենարներ, որ Ռուսաստանի վերաբերմունքը կարող է փոխվել Հայաստանի հանդեպ, այնտեղ են իշխանապահություններ լինում, ընդդրություններ լինում, կարող են լինել իշխանապահություններ եւ այլն, եւ մենք պետք է ինստիտուցիոնալ լուծումներ տանք։ Հա, այսինքն խոսել միայն, որ լավ լինենք իրար, չգիտեմ, հետ, դա գիտեք, ընդհանուր եւ ոչինչ չասող շատ անգամ բառեր են։ Սա մեկ։ Այսինքն յուրաքանչյուր ուժ, որը որ ներկայացնում է ծրագիր, պետք է ոչ թե ասի, որ պետք է մենք զարգացնենք մեր, չգիտեմ, հարաբերությունները, բան, այլ պետք է ասի, ինչպես զարգացնել, ինչպիսի պայմանագրեր կընկեր, ինչպիսի ինստիտուցիոնալ լուծումներ պետք է տալ այս կամ այն հարցի վերաբերյալ։ Ինչը մենք արել ենք մեր շարժման գաղափարական հենքը ներկայացնելով 20 թվականի փետրվարի 6-ին, դուք հիշում եք, երևի օպերայի թատրոնում, երբ որ հիմնադիր համագումարը եղավ շարժման, մենք տվեցինք այդ նաև գաղափարական հենքը, եւ շատ մանրամասն այսօր կարող ենք բացատրել յուրաքանչյուր կետ։ Սա մեկ ամենասկզբունքային տարբերությունը մեր եւ բոլոր մնացած այն ուժերի, ովքեր, այսպես ասած, դրական են արտահայտում հայ-ռուսական հարաբերությունների զարգացման վերաբերյալ։ Երկրորդը դա այն է, որ մենք ասում ենք հետևյալը, մենք ասում ենք, որ ամեն մեկը չէ, որ կարող է խոսել, իրավունք ունի խոսել, ասենք Նիկոլը ոնց կարող է խոսել հայ-ռուսական հարաբերությունների մասին, եթե Նիկոլի գալով այդ հարաբերությունները սկսեցին փչացվել, հարվածներ հասցվել, հապկի քարտուղար բան տարկել, ուրեմն բան, արհամարական դրսևորումներ
եկել են մարդիկ, ովքեր ընդամենը 3-4 տարի առաջ ռուսական դրոշ էին վարում, ռուսական դեսպանատան վրա ձվեր էին նետում եւ այդ մարդիկ ինչպես կարող են ինչ իրավունք ունեն փողոցի անբարոյական կանայք ավելի բարոյական են թվում, քան ասես սրանք, որովհետեւ նրանք գոնե են գլխից ասում են ովքեր են իրենք եւ ինչով են զբաղվում։ Սրանք, ուրեմն, եթե 3 տարին մեկ այսպես պետք է կերպարանա փոխվեն, նշանակում է, որ վաղը այդ ինչ որ մեկը իրենց մի քիչ պատին դեմ տա, միաթել նրա համար ուրեմն սերենադներ կերկեն, հա։ Հասկանալի է, որ ամեն մեկը չէ, որ իրավունք ունի խոսել հայ-ռուսական հարաբերությունների մասին։ Կան ուժեր, ովքեր մշտապես տասնամյակներ, ինչպես մեր կուսակցությունը, համանդրական իրավունք միություն կուսակցությունը, դա 30 տարի մենք ասում ենք, որ պետք է Ռուսաստանի հետ ձևավորել սերտ համագործակցություն, այդ համագործակցության բովանդակությունը պետք է լինի և քաղաքական, ոչ միայն ռազմական, ոչ միայն տնտեսական, այլ նաև քաղաքական և քաղաքակրթական, այսինքն մենք գտնում ենք մեկ քաղաքակրթական համակարգի մեջ, այսինքն մենք գտնվում ենք շատ անգամ համընկնող ազգային արժեհամակարգերի շրջանակում, որոնք եւ դեռ Բյուզանդիայից, այսպես ասած, ժառանգությամբ մենք մեր ազգը որպես Բյուզանդիայի կառուցողներից մեկը եւ Ռուսաստանը որպես նաեւ Բյուզանդիայի ժառանգորդներից մեկը կան այդ ընդհանրությունները, ի վերջո արևելյան քրիստոնեությունը դա մի հատուկ, այսպես ասած, աշխարհակա արժե համակարգային ուղղություն է եւ մեր պատկերացումները լավի եւ վատի ընտանիքի, մեր պատկերացումները եկեղեցու հետ շփման եւ այդ անգամ մեր արժե համակարգը շատ կետերում համընկնում է, շատ ավելի շատ, քան ստե մեր արժեհամակարգը կարող է համընկնել այսօր նեոլիբերալիզմի արժեհամակարգի հետ, որը որ ուղղակիորեն հակասում է մեր պատկերացումներին ընտանիքի, հասարակության, բարոյականության եւ այլնի մասին։ Պարոն Ավոխանյան, եւս մեկ կարևոր իրադարձություն տեղի ունեցավ 3, հա, Հայաստանի ժամանել Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրով եւ Հայաստանը ստորագրեց փոխմբռնման հուշագիր կենսաբանական անվտանգության մասին հայ-ռուսական ապահովման հարցերով, հա, կուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, որովհետեւ դուք դեռևս տարիներ առաջ եք, հա, այս հարցը բարձրացնել, կարևորել նման, այսպես ասած, հուշագրի ստեղծումը եւ այս կենսաբանական անվտանգության հարցը։ Ինչ կասեք այս մասին եւ ինչ կարող է տալ այս հուշագիրը մեզ։ Դե, տեսեք, շատ տարօրինակ վիճակ է ամերիկյան փողերով մի շարք պետություններում, որոնք գտնվում են Ռուսաստանի սահմաններին մոտ կամ կից, ձևավորեցին այդ լաբորատորիաները, որոնք մեզ համար անհասկանալի են ինչով են զբաղված։ Մինչ օրս բոլոր մեր փորձերը եւ ես որպես պատգամավոր էի փորձում նույնպես այդ հարցը բարձրացնել եւ մեր լրատվամիջոցները եւ մեր հասարակական գործիչները բոլորը ասում են՝ լավ, շատ լավ, դուք ստեղծել եք, փող եք ծախսել, ընկերներ ամերիկացիներ, որպեսզի ստեղծեք այդ լաբորատորիաները, ինչ պետք է նրանք անեն, ինչով են զբաղվում այդ հիմնարկները, ինչ են ուսումնասիրում։ Ոչ թափանցիկ մի կառույցներ են, եթե դրանք գաղտնի կառույցներ են, թող ասեմ, որ գաղտնի են, այդ դեպքում գաղտնի կառույցները ինչ գործ ունեն մեր պետությունում, հա, եթե գաղտնի են մեզնից, թե գաղտնի են ումից, այդ էլ է հարցը, եւ այդպես անհասկանալի էր։ Հետո պարզվեց, որ երբ որ սկսվեց այս կորոնավիրուսի վարակը, պարզվեց, որ մեր բանակից 600 սպայը, զինվոր է անցել այդ լաբորատորիաների միջով, ինչ որ ուսումնասիրել են այդ զինվորներին, հա։ Հետո սկսեցին տարածվել խոսակցություններ եւ շատ ուժ մակարդակով, որ այդ լաբորատորիաների միջոցով վերցվում են ազգի գենոֆոնդին վերաբերող նյութեր եւ ուսումնասիրվում են դրանք։ Մի խոսքով շատ կասկածելի գործնություն։ Հետո սկսեցին տարածվել լուրեր, որ օրինակ խոզի
այդ անկման, որ Վրաստանում եղավ, հետո տեղափոխվեց Հայաստան, այդ ուրեմն հիվանդությունները դրանք այդ լաբորատորիաների հետ էին կապված, եղան մամուլում էլի հրապարակումներ, որոնք այդպես համոզիչ որևէ մեկը չհերքեց։ Եվ այլ, մի խոսքով, եթե կան ոչ թափանցիկ մի կառույց, եւ այդ կառույցը ֆինանսավորվում է, ուրեմն ինչ-որ նպատակ ունի այդ կառույցը, որը որ հասարակությանը հայտնի չէ։ Հետևաբար մենք մշտապես ասել ենք, որ պետք է լինեն թափանցիկ այդ օբյեկտները, եւ եթե դրանք գաղտնի են, ռազմական նշանակություն են, թող հայտարարություն լինի, որ դրանք գաղտնի ռազմական նշանակության օբյեկտներ են, եւ մենք այդ դեպքում իմանանք այդ դեպքում Հայաստանի ո՞ր մարմինն է, որ վերահսկում է այդ գաղտնի ուրեմն օբյեկտները, որոնք եթե ռազմական են, ապա մենք կարծես թե ռազմական դաշինքի մեջ ենք ոչ թե Միացյալ Նահանգների հետ, այլ Ռուսաստանի հետ, հա, այս դեպքում հարց է ցակում, բայց այդ ինչ ՆԱՏՕ-ն է արդեն մեզ մոտ գաղտնի օբյեկտներ տեղադրում, թե ինչպես դա հասկանալ։ Կարծում եմ, որ այդ հարցերը ցակել են ոչ միայն Հայաստանում, այլ ցակել են նաև Ռուսաստանում, որ եթե դուք մեր դաշնակիցն եք, ռազմական դաշնակիցն եք, ապա այդ դեպքում այդ ինչ գաղտնի գործարքների մեջ եք մեկ այլ պետության հետ, որը այսօր Ռուսաստանի հետ ունի բավականին բարդ եւ լարված հարաբերություններ։ Հիմա մի ամտություն կլինի կարծել, որ այս հուշագիրը ստորագրվել է այդ մտահոգությունից ելնելով, ինչպես սա կբացատրեք, հա, արդյոք սա նշանակում է պարզապես այն, որ ինչ էլ տային Նիկոլ Փաշինյանը այսպես թե այնպես պիտի ստորագրեր, որտեւ այսօր այդ իրավիճակում ենք հայտնվել։ Դե գիտեք ինչ, երբ որ 3 տարի է արդեն այդ խոսակցությունները գնում են եւ սկզբից նույնիսկ Միացյալ Նահանգները ասում են, եկեք, եթե ուզում եք ռուսական մասնագետներ այցելեք, այցելել է մի բան է, ուսումնասիրել ուրիշ բան է, եւ Նիկոլը սկզբից ասում էր այո, հետո ասում էր ոչ, հետո ասում էր ոչ մեկ ոչ մի երրորդ կողմ իրավունք չունի մտնել, հետո ասում էր չկարող, մի խոսքով այդպես խառնաշփոթ եւ իրեն բռնորոշ հակասական հայտարարություններ, հասկանալի է, որ այսօր երբ որ մեր երկրի անվտանգությունը 100%-ով արդեն ոչ թե ես նախկինում չգիտեմ, մեր բանակը կար, կար ռուսական բանակը, կար միջազգային պայմանագրեր, կար Մինսկի խմբի վրա, այսպես ասած, այլ պետությունների վրա ինչ-որ նաև հույսեր կար, Հայաստան ՆԱՏՕ համագործակցության ծրագիր եւ այլն, այսօր այդ ամեն ինչը ի վերջո եկավ, հավաքվեց միտեղ։ Կա մի պետություն, որը 100%-ով պաշտպանում է Հայաստանի սահմանները, Հայաստանի անվտանգությունը, Հայաստանի ճանապարհները, որպեսզի ասենք թե Գորիսից Կապան գնաս, այդ ճանապարհով երթևեկես, պարզապես, հա, ռուսական զորքը կանգնած է եւ պաշտպանում է մեր ուրեմն ճանապարհները։ Այս վիճակում երևի թե արդեն պարզապես այն լկտիության ամենաբարձրակետը կլիներ Հայաստանում դնել այդպիսի ուրեմն պահպանել այնպիսի կառույցներ, որոնք ոչ թափանցիկ են եւ վտանգում են կենսաբանական անվտանգություն։ Հիմա ինչ է դա նշանակում, արդյոք այդ լաբորատորիաների վրա կլինի պետական վերահսկողություն, թե հասարակական նաեւ վերահսկողություն կլինեն թափանցիկ գործընթացներ այդ լաբորատորիաների մեջ, արդյոք նրանք փակվեն ընդհանրապես, թե պարզապես ավելի կսկսեն թափանցիկ աշխատել, որպեսզի հանրություն ունենի, նույնը կտեսնենք ապագայում։ Պարոն Մովխանյան, օրեր անց նշելու ենք մեր Պանզալի երատոնը, իհարկե հիմա շատ զգուշորեն եմ ասում, չգիտեմ, նշելու ենք, թե չենք նշելու, որովհետև այն ըստ էության իր բովանդակությունը կորցրեց, հա, գոնե այսպես ասած կիսով չափ։ Ինչ կասեք այս մասին, համենայն դեպս պետական մարմիններից լռություն է, հա, թե ի վերջո ինչպես ենք վերաբերելու այս այդ մայիսի 9-ին։ Դե մայիսի 9-ը որպես հայերենական մեծ պատերազմում մեր ընդհանուր հաղթանակը, ընդհանուր սովետական միության ժամանակ ունեցած հաղթանակը, որի մեջ հայ ժողովուրդը ունեցավ իր հսկայական ներդրումը, հսկայական, հա, իհարկե մենք պետք է դա տոնենք, որտեղ դա մեր տոնն է, մեր հաղթանակն է, եւ հայ ժողովուրդը երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթող ժողովուրդ է, Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի սոցիալիստական սովետական հանրապետությունը հաղթող պետություն է,
եւ մենք մեր հաղթանակը պետք է ցույց տանք, որ մենք մասնակցել ենք այդ հաղթանակի, ուրեմն առաջադեմ մարդկության հաղթանակի, սովետական միության հաղթանակի կերտմանը, եւ պետք է հպարտանանք դրանով, եւ պետք է հիշենք դա, եւ պետք է հիշելով նաեւ բոլորին ճեցնենք, որ մենք, այո, հայ ժողովուրդը տվել է 600,000 զորք, տվել է ուրեմն տանկային շարասյուներ, տվել է այլ ուրեմն ներդրում է կատարել, եւ ի վերջո մենք ունեցել ենք հսկայական զոհեր, հա, դա մոտավորապես 300,000 մարդ, հա, բայց հաղթանակին տեր պետք է կայնես, որովհետեւ եթե դու չես կանգնում տեր, ուրիշը կգա, տեր կկանգնի այդ հաղթանակին, բայց մենք այդ տերերից մեկն ենք, եւ մենք պետք է հպարտ լինենք, եւ մենք պետք է, այո, պնդենք, որ մենք իրավունք ունենք որպես այդ պատերազմի հաղթող երկրների շարքում գտնվող մի երկիր ունենալ, ուրեմն, մեր համապատասխան մասնաբաժինն, այսպես ասած, եւ հաղթանակ։ Բայց մեր մյուս հաղթանակին տեր կանգնող եղավ։ Մյուս հաղթանակը, գիտեք, ցավոք սրտի, այո, մենք այն հաղթանակը, որ 92-ին ունեցանք Շուշի ազատագրումը, եւ կարողացանք պահել այդ հաղթանակը երկար տարիներ, ցավոք սրտի այս ներկայիս ապաշնոր, ոմանք ասում են դավաճանական, ոմանք ասում են բութ, ոմանք տարբեր բնորոշումներ, բայց փաստը մնում է փաստ, այս իշխանությունների ապիկար, եթե չասենք դավաճանական, ուրեմն պարզապես անգրագետության են, զռ անգրագետ, ասենք, ինչ ասենք, հա, ապուշ քաղաքականության արդյունքում կործանվեց, հա, մեր հաղթանակը, մեր ներդրումը, մեր պայքարը, մեր 30 տարվա ծրագրերը, մեր ինքնիշանությունը, մեր անվտանգությունը եւ այլ եւ այլ։ Գիտեք ինչ, բայց բոլոր դեպքերում այն, ինչ որ եղել է Շուշի ազատագրումի 92 թվականին, մենք պետք է հիշենք։ Հա, ինչպես մենք հիշում ենք Ավարայրը, ինչպես մենք հիշում ենք Սարդարապատը, հա, այսպիսի փայլուն էջերը մեր պատմության մեջ մենք պետք է դա հիշենք եւ պետք է հպարտանանք, եւ պետք է հպարտանալով նաեւ պատկերացնենք, որ եթե մենք արել ենք դա մեկ անգամ, ուրեմն մենք կանենք դա եւս ապագայում, եւ թշնամին ինչքան էլ հոխորտա, թշնամին էլ պետք է հիշի, որ 92 թվականին մենք ջարդել ենք Թուրքին, ազատագրել ենք Շուշին, եւ այն տղերքի հերոսությունը մենք պետք է իհարկե նշենք, հա, պետք է նշենք։ Այդ կապակցությամբ ասեմ, որ մենք մեր շարժումը եւ գաղափարական այս բոլոր դիրքորոշումը հաշվի առնելով, իհարկե պետք է կազմակերպել միջոցառում, եւ այդ միջոցառումը լինելու է ամսի 9-ին, այսի 9-ին մենք նշելու ենք այդ հաղթանակները, մենք նշելու ենք մեր երատոնը, մենք կազմակերպել ենք, ուրեմն, համերգ, կայարանամերձ հրապարակի կողքը մի հատ էլ հրապարակ կա, անմիջապես հենց կողքին Հայ մամուլի հրապարակին, ասում եսպես, ժողովրդի մեջ, համերգ է լինելու ժամը 7-ին, մենք բոլոր մեր հայրենակիցներին հրավիրում ենք այդտեղ, մեր շարժումը նշելու է դա որպես մեր հաղթանակի տոն։ Իդեպ դուք այն միակ քաղաքական ուժն եք, որը նաև Լեռնահայաստանի 100-ամյակը համերգով հատկանշեց, հա, ինչ կասեք այս մասին։ Նույնպես պետք է ասեմ, որ այո, մենք գտնում ենք, որ Նժդեհի ուսմունքը ցանկացած հայի համար պետք է լինի շատ ուսանելի, եւ Նժդեհի ուսմունքը, ինչ է ասում, Նժդեհը ասում էր, որ Հայաստանի համար միակ կրկնում եմ, բնական դաշնակիցը դա ռուս մեծ ժողովուրդն է, ռուս մեծ ժողովուրդն է, եւ մեր շարժումը, այո, մենք նժդեհական ենք, գոնե Սիմը հաստատ նժդեհական է, հա, նժդեհական գաղափարախոսությունը մենք միշտ
ի սկզբանե ունեցել ենք եւ շարունակում ենք ունենալ եւ գաղափարախոսությունը պետք է ամբողջությամբ տեսնես, հասկանաս, որ դա այո մեր ազգային խնդիրների լուծման ճանապարհն է եւ այդ ճանապարհը նշդեր ցույց է տվել։ Դրա համար մենք կարեւորում ենք Լեռնա Հայաստանի հավրամյակը, կարեւորեցինք մեր գործընկերների հետ միասին, իսկ դա նաեւ ազգի ձայն կուսակցությունն է, դա նաեւ ուրեմն Հայաստանի վաստակավոր արտիստ Գայանե Ներսիսյանի նախաձեռնությունն է եւ Երևանում եւ Հրազդանում անցկացնել նման գեղեցիկ միջոցառումներ, հիշել Լեռնա Հայաստանի հարյուրամյակը, նշել եւ հիշել այն մարդկանց, ովքեր դա կարողացել են իրականացնել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ շնորհակալ եմ ձեզ։